Լուսանկարչությունն էլ է արվեստ, եւ ոչ մի բանով չի զիջում նկարչությանը։ Կարևորը հուզականություն ստանալն է։ Ինչ նշանակություն ունի վրձնով ես նկարել, թե մի ուրիշ բանով։ Պոեզիան էլ լրացնում է այդ երկուսին, ասում է գեղանկարիչ, լուսանկարիչ բանաստեղծ Սամվել Սևադան։ Սկզբում բանաստեղծությունն էր, հետո գեղանկարը, ավելի ուշ լուսանկարը։ Հիմա սակայն արվեստագետը երեքին էլ հավասարաչափ ժամանակ է տրամադրում։ Չեն խանգարում իրար, որովհետեւ երբ որ մեկը սկսում է մի քիչ կաղալ, մի քիչ հոգնում է ինձնից, ամենից նա աչքերը բացում, ես նրա հետ եմ սկսում շփվել։ Այս օրերին Ջոտոյի թանգարանում ցուցադրվում են Սևադայի գեղարվեստական լուսանկարչության վերջին շրջանի ստեղծագործությունները։ 80 լուսանկար, որ ցուցադրվում են լույս ստվերների մեջ խորագրի ներքո։ Ստվերները խուլ չեն, թվում է թե սև ստվերը, բայց ստվերները շատ խոսուն են, նրանք օգնում են, որպեսզի լույսը ավելի լավ երևա։ Եվ այդ կիսաստվերներով, այդ կիսալույսերով հագեցած նկարները, որոնք որ ես նկարում եմ, ինձ հուշեցին այդ վերնագիրը, լույս ստվերների մեջ։ Դիմանկարներ, քաղաքի ու գյուղի պատկերներ, նատյուրմորտներ, թեմատիկ կոմպոզիցիաներ եւ այլն։ Այդ ամենի կենտրոնում սակայն մարդն է, իր ներաշխարով եւ արտաքին աշխարհի հետ հարաբերակցությամբ։ Եվերցո արվեստը պանջում է ճշգրտություն։ Նկարիչը ուզում է ճշգրիտ լինել, նա ուզում է մոտենալ կյանքի բնական երակին, թե ինչպես է բաբախում մարդկային կյանքը, եւ դրա լավագույն ձևը մարդու մարմինն է, մարդու դեմքն է, մարդու կեցությունն է, իվերջո մարդու մարմինը նրա հոգու լավագույն մամնավորումն է, չէ՞։ Դրա համար գտնել եւ մարդու մարմինը ցույց տալ, նրա ժեստը, նրա հոգին, նրա ոգին, նրա իրությունը, դա մեզ կօգնեմ։ Հոգևորականներ, արվեստագետներ, քաղաքական գործիչներ Սևադայի լուսանկարներում մեզ ծանոթ եւ սիրելի մարդիկ են։ Հիշում է օրինակ, թե ինչքան դժվար է եղել Հրանտ Մաթևոսյանին լուսանկարելը։ Չէր սիրում, բայց ես երեսս պնդած նկարում էի, այնքան մինչև որ անտարբեր դարձավ, պատմում է լուսանկարիչը։ Գնում էինք սարերը Կալիֆոռնիայի, որ շատ նման են Հայաստանի սարերին, ինքը շատ սիրում էր այդ սարերը, եւ այդ քարերի մոտ, այդ սարերի ստորոտին նկարում էի իրան շատ։ Հետո որ գալիս էր իմ արվեստանոց, միշտ սիրում էր Դալիի նկարչությունը, Սալվադոր Դալիի, հենց նստում էր, ասում էր՝ «Մեր Դալիի գրքերը բեր»։ Ես բերում էի Դալիի հատորները, ինքը նստում նայում էր, ես իրան նկարում էի։ Սամվել Սևադան 30-ից ավելի անհատական ցուցահանդես է ունեցել աշխարհի տարբեր երկրներում՝ Միացյալ Նահանգներում, Կանադայում, Լեհաստանում, Ռուսաստանում եւ այլուր։ Ստեղծագործական աշխատանքին զուգահեռ նաև դասավանդում է մանկավարժական համալսարանում եւ իր ստեղծած Սևադա Art Studio գեղանկարչության դպրոցում։ Իդեպ, այդպիսի մի դպրոց ավելի վաղ նա հիմնել է Միացյալ Նահանգներում։ Շուրջ 20 տարի այնտեղ ապրելուց ու ստեղծագործելուց հետո սակայն վերադարձել է Հայաստան այլևս չհեռանալու որոշմամբ։ Աշակերտներից առաջին հերթին փորձում եմ սովորեցնել հետաքրքիր մտածել եւ կարողանալ կադրը տեսնել։ Մնացածը տեխնիկայի հարց է, ասում է Սամվել Սևադան։ Երբ որ մենք փոքր էինք, ինքը նկարչական դպրոցի դիրեկտորն էր։ Ներկային գտնվում նկարության դասերին, երբ որ ինքը դասավանդում էր։ Մենք տեսում ենք, թե ինքը ոնց է երեխաների հետ խոսում, իր բարերով կամ շատ անգամ իր ներկայությամբ ուղղակի օգնում էր երեխաներին տեսնել այնինչ, որ չէին տեսնում այդ պահին։ Ցուցահանդեսը Ջոտոյի թանգարանում բաց կլինի մինչև հոկտեմբերի 26-ը։ Այն կազմակերպվել է Եվրոպական ժառանգության օրեր Հայաստանում ծրագրի շրջանակում։ Սրանուշ Հայրապետյան, Հայկ Պետրոսյան, մշակութային ազդագիր։